Արարի իջ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծված կենսականաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած, Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած պատաղիջ ճանադիր ռաբբի, սուրբ վկայություն, Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Նախորդ եթերից հետո բավականին արձագանքներ կան հեռուստադիտողներից և տարբեր մասնագիտության տեր, տարբեր տարիքի և բոլորին հետաքրքրել է ավելի մանրամասնությունը և բոլորը խնդրել են, որ զանգողները, որ ավելի բաց ներկայացվի, ինչ է կատարվել և պատմագիտության ման մեկնաբանությունները, որոնք ընդհանրական են, ավելի հաստացի ներկայացվի, այսօր փորձենք ներկայացնել Արցախյան շարժումը ընդհանուր այդ ուժերի, գործող ուժերի համատեքստում, ընդհանրապես մեր եթերները կառուցվում են ընդհանրացումների սկզբունքով, ավելի մանրամասը երևի թե ժամանակի խնդիր կա և հնարավորությունների, այսպես ասած։ Ինչ կատարվեց 88 թվականին և դա պատահականություն էր, թե լի ծրագրեր էին գործում մարդկանց կողմից, ուժերի կողմից նախասահմանված, դա ներկայացնենք և ակամա ինչ կատարվեց տարիների ընթացքում և ինչ վիճակում ենք և ինչ ասպասվում։ Այսինքն գերտերությունների ծրագրերը շարունակականություն ունեն թե ոչ և այդ հետագա սպասելիքի ընթացքում ինչ կարող ենք անել։ Եվ մեր նկատմամբ ինչ ծրագրեր են նախատեսված, նախասահմանված։ Մի քանի օրինակով նրանք փորձենք ներկայացնենք հեռուստադիտողին։ Նախ Սովետ Միության քանդելու ծրագիրը մշակվել է 82 թվականին Ամերիկայում և դրված էր հետևյալ խնդիրը, որ բնականաբար ներսից պետք է քանդվեր և դրված էր սահմանադրական ճանապարհով հասարակարգի փլուզում Սովետ Միության համակարգի, եթե դա չլիներ հեղափոխական ճանապարհով, եթե դա չստացվեր, սանձար զերծվեր համաշխարհային պատերազմ, այսինքն ծրագրերի մեջ այս երեք տարբերակն էլ մշակված էր։ Եվ բնականաբար սկսեցին անարյուն, անհամեմատ անարյուն տարբերակը դա սահմանադրական ճանապարհով Սովետ Միության քանդելու ծրագիրն էր։ Եվ բնականաբար անհատներ իշխանության մեջ նախապատրաստվեցին և գործի տրվեց այդ մեխանիզմը և պատահական չէր, որ ազգությամբ հրեա Անդրոպովներ է ամբողջ գործընթացը կառավարում, որը հետո կարգվեց Կենտկոմի քարտուղար և գործի դրվեց, բայց մշակելու ժամանակ բոլորին պետք է Սովետ Միությունը քանդել, որպես չարիքի կայսրություն, այսպես ասած։ Քանդելու համար իշխանավորին, կոնկրետ Գորբաչովին, պետք էր սահմանադրական ճանապարհով հասարակարգը փոխել։ Եվ բայց այդ ժամանակ Գորբաչովի ձեռքին որից է ուժային լծակ չկար, բացի պաշտոնը, գլխավոր քարտուղարի։ Եվ որպեսզի Գորբաչովի ձեռքին լինի մահակ ուժ, իսկ այն ժամանակ ընդհանրական օգտագործման միակ ուժը, որ կարող էր օգտագործել գլխավոր քարտուղարը, դա բնականաբար բանակն էր, որովհետև ներքին գործոց
նախարարությունները ազգային էին դրանք բոլոր դեպքերում, ընդհանրական չէին, ազգային անվտանգությունը չուներ բանակ և չի ունենում բանակ իր ուժային կառույցները, բնականաբար միակ կառույցը, որ կարող էր գործադրել Գորբաչովը հասարակարգից այլ հասարակարգի անցման համար, դա բանակն էր, բայց սահմանադրությունը արգելում էր բանակ օգտագործել ներքին քաղաքականության կարգավորման համար և որևիցե միջամտության համար, տվյալ պետության, սովետ միության ներսում որևիցե կարգավորումը ցնելու, այսինքն սահմանադրորեն բանակը դա թշնամու համար էր և պատահական չէ, որ կոչում էր և բոլոր պետություններում երևի թե կոչում է պաշտպանության նախարարություն, արտաքին թշնամուց պաշտպանության պաշտպանվելու համար նախատեսված համակարգի մասին է և արդյունքում ստացվեց, որ Գորբաչովը սահմանադրական ճանապարհով փոխում էր հասարակարգը իր անկապ, անիմաստ, չտրամաբանված, չկապակցված ելույթներով, զեկույցներով, կառավարման տեխնոլոգիաներով, բայց միտում ունենալով արդյունքում ծրել կենտրոնական կոմիտեն, բյուրո հասկացությունը, բազմակուսակցությունը ներմուծել, ինչև է, անցում ապահովել։ Եվ որպեսի Գորբաչովը կարողանա բանակ օգտագործել ներքին կարգավորումների ժամանակ, եւ որ խնդիրներ են առաջանում, իրեն պետք էր իրավունք տալ, որ ինքը խախտելով սահմանադրությունը կարողանա բանակ օգտագործել ներքին քաղաքականության մեջ, պետության ներքին կարգավորման խնդիրների մեջ։ Եվ այդ իրավունքը ձեռք բերելու համար պետք էր սովետմիության տարածքում ստեղծել այնպիսի հակամարտություն, որը միայն բանակով կարող էր լուծում գտնել, կարգավորվել։ Եվ ուսումնասիրեցին, դիտարկեցին, տեսան, որ հայերս թուրքերի հետ պատմական խնդիրներ ունենք և արհեստականորեն նախապատրաստեցին այլ Ադրբեջան, այսինքն Ադրբեջան-Հայաստան հակամարտությունը, որովհետև կար Արցախի խնդիր պատմականորեն, որը անընդհատ եփվում, եռում էր տարիների կտրվածքով, և Ադրբեջանից ԿԳԲ-ի միջոցով կազմակերպված հանեցին ամբողջը, կես միլիոն ավել հայության, Հայաստանից տեղափոխեցին ադրբեջանցիներ իրենց ժամանակավոր երկիր Ադրբեջան-Բաքու, և ստացան էթնիկ առումով, ազգային առումով մաքուր երկու հանրապետություն, դեռևս Սովետմիության ժամանակի իհարկե, և սահմանային գյուղերում միջադեպերը ստեղծելով, գնդակահարելով մի հայ հովիվ, մի հայ տրակտորից, մի թուրք հովիվ և այլ վեր, այս կերպ սահմանային հատվածերում ստեղծեցին հակամարտության գոտի գիծ հարավից հյուսից, և այդպես կամաց-կամաց երկու ազգերը, հայերս ու ադրբեջանցիները, այսինքն թուրքերը, ներքաշվեցինք միջ ազգային պատերազմի մեջ և որպիսի արագ կատարվի դա և այդ պատմական նիրհող հակամարտությունը, իրեն որովհետև 15 թվական ենք ունեցել 1900-ից ազգայնություն, նիրհող այդ միջազգային ազգամիջյան հոգեբանությունը արթնացրին Սումգայիթով, այսինքն Սումգայիթում նույն ԿԳԲ-ի միջոցով սանձազերծվեց մարդակերության այդ հրեշավոր հայամորթման հերթական ծրագիրը սանձազերծվեց և իրականացվեց իհարկե, որը քաղաքակիրթ կոչված հասարակության պայմաններում կատարվեց նորից հայի մորթ իր բոլոր բաղադրիչները, բոլոր հնարավոր ժամանակակից դրսևորումներով։ Եվ արդյունքում բևեռացվեց միանգամից հայ հասարակությունը, Ադրբեջանի թուրք հասարակություն և այդպես սանձազերծվեց ազգամիջյան պատերազմ և իցույց աշխարհի ցույց տրվեց, որ եթե բանակը չլինի, այս երկու ազգերը մեկ-մեկու կմորթ են։ Եվ այդ կերպ առաջի անգամ բանակը իրավունք ստացավ Գորբաչովը բանակն օգտագործելու ներքին քաղաքական կարգավորումների համար։
Եվ որին հաջորդեց Ուզբեկիստան, Մոլդովիա, Մերձ Բալտիկա եւ այլ Սովետմիության մեջ տարածքում, որտեղ որ քաղաքական անցումը, հասարակարգային անցումը սոցիալիզմից կապիտալիզմի դա հնարավոր չէր, դա արվում էր ուժի զորով, բանակի միջոցով։ Այսինքն ակամա Արցախը խաղարկման այն միջոցն ու գործիքն էր, որը գործադրվեց ծրագրավորողների համար, նախատեսվեց եւ գործադրվեց, որպեսզի իրականացվի հասարակարգի փլուզումը, սովետական միության փլուզումը իրը։ Եվ դա պարզապես ծրագրավորողը նախատեսել էին տրամաբանված հասարակարգային փոփոխություն կատարելու համար, բայց քանի որ հրեաները իրենք ունեն պատմական խնդիր, ապագայի խնդիր, ավետյաց երկիր վերադառնալու, որը Հայաստանն է, իրենք այդ հասարակարգային փոփոխությունները, սովետմիության քանդելու այդ ծրագրերը հարմարեցրին իրենց ազգային նպատակների համար։ Եվ արդյունքում մենք հանգվել ենք մի այնպիսի վիճակի, որ քանդելով Սովետմիությունը մեր միջոցով, մեր արյան, մեր տարապանքների, իրոք չարիքի կայսրությունը քանդվեց, փլուզվեց, բայց դրա փոխարեն շարունակվում է մեր ազգի հալածանքի այս ծրագրերը, գործընթացները արդեն հրեաների կողմից, որովհետև իրենք իրենց գաղափարախոսական հիմքում ազգային գեզագի ֆաշիզմ կատարված, եւ պատահական չէ ասվել է, որ նույն Հիտլերը, նույն ֆաշիզմը գերմանական, նույն իրենք հրեաներ են ազգությամբ, եւ Բրաունը 160,000 SS-ի սպա բարձրաշան հրեաներին եւ այլն։ Ու պատահական չէ, որ ասենք երկրորդ համաշխարհայինից հետո այդ այսպես ասած կորսված, կործանված ազգը պետություն հիմնադրեց եւ սարսափելի գումարներ շահեց այդ աշխարհամարտից։ Եվ շարունակում է գործընթացը։ Ու ասվել է, որ 15 թվականի մեծ սպանության ամբողջ հեղինակները, ձեռնանախաձեռնող էլի իրենք են, եւ արդյունքում մաքրել են Արևմտյան Հայաստանը, մնացել է մի կտոր Հայաստան, որը էլի իրեն ձեռամբ առ այսօր խորնակ վիճակում է, եւ մեկ հատ անարատ Արցախ, որը ամենակայուն հաստատուն բոլոր առումներով հայերեն, համեմատական առումով բնակատեղին է, որտեղ ապրում է հայը եւ պետք է ապրի ըստիս։ Այսինքն այն թե ինչու չեն Արցախի հարցը լուծում, շատ գերտերություններ, որովհետև իրենք չունեն, խնդիր չունեն Արցախի հարցը լուծել, իրենք խնդիր ունեն մեզ տեղան անելու, վերջնականապես դատարկելու Հայաստանը հայերից։ Ու պատահական չէ, որ գերհզոր պետություն Ֆրանսիան, որի ղեկավարը հրեա է, բնականաբար, եւ Ֆրանսիայի մտավորականության հետ զրույցներ եմ ունեցել քանիցս, իրենք իրենց պետության տերը չեն, ֆրանսացին բուն, այդ վիճակում է Գերմանիան, այդ վիճակում է Ռուսաստանը, այսինքն շրջակա պետությունները, որոնք որոշում են, պայմանավորում են մեր հետագան եւ մեր ընթացքը, եւ Ֆրանսիա պետությունը, որի համար ավելի դյուրին էր Արցախի անկախ պետականության ընդունման փաստը, որովհետեւ փառք Աստծո հայ դիվանագիտությունը, հատկապես արցախյան քաղաքական միտքը, այնքան հստակ է իրականացրել աշխարհի գերտերությունների պահանջը, որ խոցելու տեղ չկա պարզապես, անկատարության եզր չկա, եւ իրավաբանորեն միջազգային իրավունքի առումով ապահովված են բոլոր պահանջները, եւ ձգձգելու, քաշքշելու այս տեխնոլոգիաներն են մնացել գործելու աշխարհի տերերին, որպեսզի այս շատ կայուն ու շատ կարևոր աստվածային կարևորման հատվածը փոշիանա եւ դատարկվի։ Եվ Ֆրանսիա պետության համար շատ դյուրին էր, անչափ դյուրին էր ընդունել Արցախի անկախությունը, որով ասված միջազգային իրավունքի բոլոր պայմանները ապահովել ենք,
քան թե ընդուներ ցեղասպանությունը որպես քրեորեն հետապնդելի օրենք, որը այդպես էլ գործի չի դրվել ու այսօր էլ գործի չի դրվում, եւ որ դիտարկում ենք ինչ է կատարվել, պարզապես Արցախի ազատագրումից հետո աշխարհի փողատերերի, ասենք միջուսներ ունեցող հայ մարդկանց հոսքը այնքան բնական էր եւ այնքան ակտիվ էր, որ մտահոգեցին, հոգեցին, որ հայերը կարող են հողագնդի վրա ունենալ կայուն հզոր գոնե մի հատված, որը կարող է հայերի համար ամբողջ աշխարհում է հայերի ուժեղացման սկիզբ ու հիմք ծառայել, եւ որպեսի դրսի հայության ուշադրությունը շեղեն, պարզապես այդ օրենքը մոգոնեցին Ֆրանսիայի քաղաքական ղեկավարները, բնականաբար, որպեսի արևմտահայության, սփյուռքահայության ուշադրությունը շեղեն դեպի ցեղասպանություն որպես ավելի գլոբալ կարևոր խնդիր, և որպեսի ժամանակ շահեն խաղարկելու տևականորեն, որպեսի դրսի հայությունը դադարի պարզապես Արցախը զորացնելու այդ ծրագրերի իրականացումից։ Եվ այսպես մենք կանգնած ենք այնպիսի մի վիճակի մեջ, որ անընդհատ մեզ խափում մեր դյուրահավատությունը օգտագործում են ու մեր իշխանավորների առաջ լուրջ խնդիր կատարված, լուրջ պաստորեն սարսափելի ուժերի պայմաններում են աշխատում, գործում իրենք, և այդ արցախյան խոնարհությունը, խոհեմությունը և վստահությունը և ակնկալիքները սեփական իշխանավորից դա մեծագույն պարգև է և հեշտացնում է իշխանավորի գործը գերլարված այդ գեր խնդիրը լուծելու համար։ Բարեկամներ, կշարունակենք մտքի զարգացումը մյուս եթերին։ Ստեսություն։ Արարիչ, բովանդակ Գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծովաց կենսականաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի, շնոր օգեշունչ, չարյաց պատաղիչ ջանադիր Ռաբբի, սուրբ վկայություն, Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Արարիչ, բովանդակ Գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո խավարի ծովաց կենսականաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի, շնոր օգեշունչ, չարյաց պատաղիչ ջանադիր Ռաբբի, սուրբ վկայություն, Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։ Շարունակենք նախորդ եթերի նյութի տրամաբանական ընթացքը, որպեսզի ամբողջացնենք ասելիքը։ Այսինքն, հարցը վերաբերում էր մեր նկատմամբ հայերիս, Հայաստանի, Արցախի նկատմամբ գործառույթների և ինչ կեր ծրագրեր են աշխատում, որի պայմաններ մենք կանք, և ըստիս համոզված եմ, որ այդ ամենի մասին հարկավոր է հրապարակավ խոսել, որպեսզի յուրաքանչյուր հայ իմանա, թե իր վրա ինչ կարգի բեռ է դրված, որպեսզի ինքը պատկերացում կազմի, որ մեր տանող ուժերը, քաղաքական, իշխանական ներկայացուցիչները ինչ պայմաններում են գործում և ինչ զորությունների հետ գործում են, որպեսզի չիմացությամբ չխանգարենք իրենց աշխատելու, ապրելու, գործելու կերպին։ Ուրեմն ասվեց, որ
հրյաների կողմից մեծ ծրագիր կա, որով համարյա տրամբանական ավարտ են բերել և հայկական բարձավանդակը լեռնաշխարհը ազատելու մեզնից և մնացել է մի կտոր Հայաստան և Արցախ։ Ու պատահական չէ, որ երրորդ հանրապետության առաջին նախագահի ընտրության ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի, որի կինը հրեա է իհարկե, և աներցակ է այն ժամանակ Մոսադի Իսրայելի հետախուզության բարձրագույն գեներալ էր դեռևս այն ժամանակ, ու դա պատահական չէ իհարկե, այնպես էր արված, որ Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ հակառակորդ տրված էր Վազգեն Մանուկյանը, որի մայրն է հրեա։ Այսինքն ստացվում է, որ կողմն էլ հաղթեր, հրեաների ծրագիրը իրականացվելու էր կամ Վազգենի միջոցով, կամ Լևոնի։ Եվ այդ նույն տրամաբանության վերաբերվում են նաև հիմա, և այդպես շարունակվում է։ Հիմա ես, որ հետևում եմ, ասենք, Հայաստանի վիճակին և պատճառ հետևանքային կապն եմ դիտում և տեսնում եմ, թե Սերժ Սարգսյանը ինչ պայմաններում է գործում ինքը, շատ հրաշավոր, դաժան պայմաններում է գործում և ինչ որտեղ անելանելի պարտադրված ուժերի պայմաններում։ Եվ դրան է գումարված այդ պարտադրված, այդ Մարտիմյակյան հրահարված այդ միջադեպը, որը տրոհեց, քանդեց Հայաստան աշխարհի վստահության, ազգաբնակչության վստահության գործոնը, բայց հայ ազգը իմաստուն է և ողջամիտ, և կարծում եմ պարզաբանումները այդ գործը ուժերի, և յուրաքանչյուր հայի ներկայացնելը արդեն մտածելու տեղիք կտա և իրավիճակի լուծման ելքը կարծում եմ, թե այս բացախոսությունն է, որովհետև երբ ավետարանից մեջբերում կատարենք, հրեաները մոտենում են Քրիստոս Հիսուսին, ասում են, «Վարդապետ, ոնց անենք, որ լավ լինի»։ Երկու բառ է ասում, ասում են, «Լավ լինի», «Լավ ասեք», «Վատին», «Վատ»։ Այսինքն այդ ասելը անչափ կարևոր է, որովհետև ճշմարություն ասում են մեկ անգամ, և դրանով ավարտվում է, իսկ կեղծիքը մի անսահման անգամ, և դա անընդհատ խմորվում է, և այդպես էլ չի ավարտվում։ Եվ մենք բավականին ջղերի գել լարված վիճակում ենք, մեր գոյապանական խնդիր ենք փորձում կարգավորել, և ստացում են, որ երբ որ դիտարկում ենք, ասենք, Սխենվալի Օսետիայի վրա հարձակման, վրացիների և ռուսական ուժի, ինչ էր դա, խորքային վերլություն է բերում է, հանգում են նրան, որ ինչու Վրաստանը, վրացին է արժե զրկվում, որպես ազգ, էլի չարի գործոնն է, չարը, որի ձերքին գործիք են բոլորը, և հրյան, և ռուսը, և թուրքը, և բոլորը, չարի խնդիրն է հողագնդի վրայի վրա մարի հայի կերպարը, հայի տեսակը, որը խոսում է Աստծո լեզվով։ Եվ քանի որ Մեսրոպ Մաշտոցը երեք ազգի գիր գրեց, հա, մերը Իվերուս ստացավ հայոց այբենը, և վրացիների համար գրեց այբուբեն, որ առայսով պահպանվում է, և երկու շատ կարևոր առանձնահատկություն է վրացերեն լեզուն, որը չարի կողմից մարելու խնդիր կա էլի։ Առաջինը դա նա է, որ առ այսօր վրացերենում չկա փոքրատար մեծատար հասկացություն, մեկ հնչյուն մեկ տարածև է, ինչ կերպ Մեսրոպ Մաշտոցը նախասահմանել է։ Առաջինը դա է, և առ այսօր վրացին, ինչպես արցախցիները հայերիս մեջ, չունեն Ֆ հնչյունը, որի մասին բնագիտական դիտարկումները, եզրահանգումներ են ներկայացել հեռուստադիտողին, ասելով, որ դա կեղծիքի, չարի, ազդման ձայն է, տատանումներ են, որը մարդուն բերում է կամազրկման։ Եվ պատական չէր, էլի կրկնենք, որ ավելոր չէ, որ արցախյան առանձնահատկությունների, ամենահայական առանձնահատկություններից մեկը դա է, որ արցախցին Ֆ հնչյուն չունի, և ցավոք սրտի կրտահամակարգերով շատ արագ արցախցու կենցաղի լեզվի մեջ է մտցում այդ հնչյունը։ Եվ Վրաստանը, վրացին առ այսօր չունի այդ Ֆ-ն։
Այսինքն երկու կարևոր լեզվային առումով մեկ մեկտար մեկնչուն փոքրատար չունենալը միայն մեկ տարաձև եւ երկրորդ ֆ ձայնը եւ հնչյունը չունենալով եւ բնականաբար չարը պետք է միջոցներ գործադրի որպիսի մարի այն եւս մի օջախ որը մեծրոպ մաշտոցով պահպանվել է եւ աստծո աստվածահաճո է այս բանին չենք խոսում վրաց ազգի արժեքների իր տեսակի մասին խոսում ենք միայն լեզվի հատկությունների հատկանիշերի մասին այսինքն պարտավոր ենք այդ տեսանկյունից դիտարկելու ինչ կատարվեց վրաց օսական հարաբերությունների պարագայում եւ ի վերջո չարը շուրջ բոլոր ավերացումներ ստեղծելով տևական պատերազմային վիճակներ ստեղծելով արդյունքում էլի խնդիր ունի մեզ շարքի ցանելու մեզ գոյաբանության խնդրի առաջ կանգնեցնելու եւ ի վերջո չարի առաջի քայլը դա մեզ տեղահանելն է այդ ամրացված կպած պատմական պապական մեր վայրերից իսկ տարագրության մեջ ինչպես Դեմիրճյանն ասում Դերենիկ ասում է հայի համար իր տուն իր ամրոցն է մինչեւ վերջին կաթիլը կկռվի կզոհվի եւ բավականի հային հանեցիր իր տնից դառնում է աշխարհի ամենա խեղճը ու անպաշտպանը դա մեր էության հոգեբանական էության մեջ դրված է եւ իրոք այդպեսին ենք եւ չարը գիտի դա եւ չարի խնդիրն է տեղահան անել եթե չստացվի ապա պարզապես աշխարհը ավերելով մեր տեսակը ավերի որովհետեւ իր խնդիրն է հողագնդի վրա մարել այն աստվածային նմուշը օրինակը որը կոչվում է Արցախ աշխարհ, որը կոչվում է հայ, որով տարածվելու է եւ որով պահպանում է Աստծո լույսը։ Աստվածային խոսքը բնականաբար դրանից բխող ճշմարտությունները։ Եվ մենք հիմա կանգնած ենք այդպիսի բազմազան գերեզոր ուժերի խաչմերուկում։ Բոլորի սրերը հատվում են մեր հատվածում, մեր գլխին։ Եվ մեր խնդիրը ըստիս ոչ թե հակամարտելն է, այլ պարզապես ձևակերպել, որ մեր թշնամին չարն է եւ բոլորը մնացյալը խաղալիք են, գործիք են եւ հրեան, եւ թուրքը, եւ ռուսը, եւ բոլորը չարի ձեռքին խաղալիք են եւ այդ ազգերին համոզել է չարը, որ իրենք ընտրալ են, իրենք ճշմարիտ են եւ ես կարծում եմ, թե հրեա այդ հզոր ժողովուրդը, որ մարդկությանը հրաշալի անհատականություններ է տվել բոլոր ոլորտներում, արվեստում, գիտության մեջ եւ այլ եւ այլ, այդ հրեա ազգի գաղափարախոսական տանող ուժը ֆաշիստական նկարտումներ ունի եւ իմ հանդիպումները հրեա հոգևոր առաջնորդների ռաբիների հետ դա է ասում, որ արդյունքում հասկացել են, որ այս ամբողջ մտավորականությունը բուն ազգային տեսակը պահպանելու միտում ունեցող ուղացում ունեցող մտավորականները իրենք խիստ մտահոգ են իրենց ազգի տեսակի պահպանման գոյաբանության խնդրի որովհետև կա նաև ավետարանային հղումը ինչ է լինելու եւ մենք ասել ենք եւ ելի ենք ասելու կրկնելու եւ հուշում գուժում ենք եւ մեզ եւ հրեա ազգին որ ի վերջո տեսակի ոչնչացման այդ խելայեղ ծրագիրը որը որից ազգի չի տրվել հողագնդի վրա հազարամյակներ իրենց կողմից դա ուղղորը մղված է չարից եւ արդյունքում եզակի երկ կունենան իրենց ազգի համար, եթե սկսեն լուրջ նպաստել Հայաստանի հայերի ուժեղացման զորացմանը եւ այդ տեսակի վերացման ծրագրի ձեր քաշեն։ Այլապես հայտնության մեջ կատարվա գրվածը իրականանալու է, ուզենք չուզենք, եւ հրեա տեսակը վերանալու է պարզապես եւ հրկվելու են կոնկրետ թիվ կգրված 144,000 պատանի Եվ սա դժոխային բան է կատարվելու, բայց սա երևի թե ասել է պետք, որպեսզի իրենք էլ հասկանան, որ ի վերջո
Աստծո հետ գործ ունեն, ի վերջո հողագնդի վրա ոչ թե փողն է իշխանավոր, այլ արարչային դրված սկզբունքները եւ արժեքները։ Կարծում եմ, թե բարձրացնելը եւ տեղակ պահելը, տեղեկացնելը նաեւ հրեաներին, նաեւ մեր հայրիս եւ բոլորին անհրաժեշտություն է, որ յուրաքանչյուր ազգ իմանա, որ ինքը խապված վիճակում է, որ արդյունքում արյուն է լինելու եւ Աստծո առաջ պատասխանատվության խնդրի առաջ են կանգնելու բոլորը։ Պատմությունը, պատմագիտությունը մեզ դա է ուսուցանում, որ անպատիժ ոչինչ չի մնում, եթե ոչ տվյալ սերնդի, ապա հետոյի համար։ Այդ պատճառով անչափ կարևոր է, որ երբ որ հիմա աշխարհը փլուզվում է բոլոր հատկանիշերով, բանկային, ուժային, դավանաբանական, քաղաքակրթային բոլոր առումներով փլվում է, այդ փլուզում պետք է տեղի ունենա եւ ամեն օր վիճակը սրանում է եւ ծայրահեղ դեպքում իշխանավորները, աշխարհի կառավարողները դա վերենացելու պատերազմի եւ արդեն վերլուծաբանները ասում են, որ մարդկությունը ավելորդ է, հարկավոր է կոտորել, որպեսզի քիչանա, որպեսզի կարելի լինի պահպանել մարդ արարածին։ Եվ մեկ դիտարկում երևս, որ էլի կարծում եմ, թե կարևոր է, պատերազմները ինչու են ձեռնտու չարին։ Պատերազմներից հետո տղամարդիկ քիչանում են քանակապես, որից է հասարակության մեջ, եթե կանանց քանակը էապես շատ է, այսինքն չմայրացած կանայք, չզույգված կանայք, երբ որ հասարակության մեջ որոշակի տոկոս են կազմում, բնականաբար այդ հասարակության մեջ աստվածային զույգության օրենքները որպես գերակա հայերեն ընտանիք կազմելու մեր ավանդական կերպը խախտվում է, եւ տվյալ հասարակության մեջ այդ տարբերությունը սերերի տղամարդկին բերում է արդեն ազգային հոգեբանության փոփոխության ու ակամա այդպես եւ այդ մարդիկ մեղավոր չեն, արդյունքում ստացվում է, որ չարը անընդհատ այդ հավասարակշռությունը խախտում է, արդյունքում ունենում ենք շատ տխուր ապրելու կերպ, կյանք եւ օրինակներ մարդկային։ Եվ Արցախյան ազատամարտը մեզ հուշեց մեկ բան։ Մեզ հուշում է մեկ բան, մեզ պարտադրում է մեկ բան, որ Արցախյան ազատամարտում հաղթեց նվիրումը, հաղթեց սերը։ Մեկ-մեկ ու նկատմամբ եւ ընդհանրապես սեր մերձավորի տեսակի նկատմամբ եւ բազում անսահման շատ օրինակներ ունենք, դրանք պատահականություններ չեն, դա օրինաչափ եւ այսինքն մեր տեսակը բնութագրող քանակեր կազմում, դրանք եզակիություններ չէին, եւ աստվածային ապրելու կերպը պահպանելը ամենամեծագույն պաշտպանվածությունն է մեզ ապահովելու։ Այդ առումով մեր Արցախ աշխարհում կատարվեց նախադեպը երևի թե չունեցող ծավալի առումով երջանկացման, մարդկանց զույգության արարողություն, եւ 700 ընտանիք, որը դա արդեն մի փոքր քաղաք եւ մի շատ մեծ գյուղ է ինքնին քանակի առումով, զույգվեց եւ ձևակերպենք հետեւյալ կերպ երևույթը շնորհակալության փոխարեն, ասենք, որ ըստ հաղորդաշարի տրամաբանության մեջ որևիցե բարեգործություն դա մեծագույն աղոթք է առ Աստված։ Եվ շարունակենք ապրել այսպես, մեկ-մեկ ու ապրեցնելով, եւ մեր մեջից օտարենք այն, ինչ որ Աստվածադիր չէ, ձեր կերպով է։ Առաջումս ասկանա ստեսություն բարեկամներ։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց,
Լուսո խավարի ծված կենսականաց համայնի ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ չարյած սպատաղի ճանադիր ռաբբի սուրբ վկայություն Տեր ոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի